Քոչարյանը իր շրջապատի մոտ սկսել է վերջին հայհոյանքները տալ ռուսներին և ռուսական ղեկավարությանը, հայտնի է, թե ինչու է հայհոյում Ռուսաստանի ղեկավարներին։ Հանցագործ հայ ազգին գեղեցկած Ռոբերտ Քոչարյանը իր շրջապատում սկսել է ամենավերջին հայհոյանքները տալ Ռուսաստանի ղեկավարությանը, բանն այն է, որ Քոչարյանը հույս ուներ, որ Ռուսաստանը իրեն կաջակցի և կնշանակի ՀՀ ղեկավար, սակայն երբ հասկացավ, որ ռուսներն այլևս չեն ուզում համագործակցել հանցագործների հետ, և որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի խախտում չի արել և ինքը հայտնվել է լուսանցքում, Քոչարյանն ընկավ դեպրեսիայի մեջ։ Քոչարյանն իր բոլոր ձախողումների համար մեղադրում է ռուսներին և բոլոր տեղերում հայհոյում Ռուսաստանի ղեկավարին և ՌԴ պաշտոնյաներին։ Կարելի է արձանագրել, որ Ռոբը ոչ միայն միակ տղամարդը չէ, այլ Հայաստանի վերջին տղամարդն է դարձել, որ անճարությունից ընկել է հիստերիայի մեջ, պարզվում է նաև, որ Ռուսաստանի Դաշնությունում արդեն տեղյակ են, որ Քոչարյանն իրենց հայհոյում է, և դա նրանց բնականաբար դուր չի եկել։